Օրտնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, Ամեն։ Հայր մեր, որ երկինës ես, Սուրբ յիցի անուն քո, Եգեսցե արքայություն քո, Եղիցին գամ քո, որպես երկինës եւ երկրի։ Ըսհաց մեր հանապազորդ՝ ծուր մեզ այսօր, եւ թողու մեզ սպարտից մեր, որպես եւ մեկ թողունք մերոց պարտապանաց։ եւ մի տանիր ըզ մեզի փորձություն այլ փրկիազ մեզի չարը։ Սիկոյ արքայութիւն եւ զօրութիւն եւ փառ քաբեդիան սամեն իմաստութիւն ողոր հիսուս՝ ծորմես իմաստութիւն բարին խորհել, խոսել եւ գործել քո առաջ ամեն ժամ եւ չար խոր ուրդներից, խոսքերից ու գործերից բրկիր մեզ եւ ողորմիր քո արարածներին եւ ինձ բազմամերից հաստեք սիրելիներ բարի եկել, թոխտեր օրհնի բոլորիս, խաղաղութիւն մեջ բահի իւր սիրո մեջ բահի եւ и их хостером կարողանա մեր կյանքը ամեն օր ամենժամ փոխել եւ ավելի լավը դարձնել այսօր պիտի շարունակենք 20-րդ գլուխը այս անգամ 27-ից 40 համաները պիտի ծերտենք որ Մերելների հարցության մասին ինձ խոսեմ, մի շատ կարևոր թեմայի մասին, որ բոլոր ժամանակներում արդիական է, բոլոր ժամանակներում մարտուն հետարկում է, թե ինչպես պիտի լինի, ինչպես պիտի այդ ամենը տեղ ունենա եւ կամ արդյոք մերելների հարություն կա, թե չկա։ Մենք տեսանք անցյալ դասերին, որ սկզբում օրենսգետները քայանապետերն ու ծերերը եկան Հիսուսին փորձելու, հետո եկան Փարիսեցիները, հիմա այսօր արդեն գալիս են Սադուկեցիները նամիտի տեսնենք թե հերթով բոլոր կրոնական խմբակները, բոլոր կուսակցականները ամեն մեկը յուրովի գալիս են եւ այստեղ կտեսնենք վերջում նաեւ թե ինչպես են է վարիսեցին ուրախանում ասում են այո ապրես Հիսուս շատ ճիշտ պատասխանեցիր որ քիչ առաջ իրենք էին եկել Հիսուսին փորձելու եւ Հիսուսին ծուղակը գցելու համար սարդուկեցիների հետ Ա, հանդիպումը Հիսուսի վերջնն է որ հիմա Հիսուսը պիտի պատասխանի հաջորդ դասին արդեն կգրենք արդեն պիտի դատապարտի Հիսուսը այս բոլորին որովհետև յուրաքանչյուր մարտ այս աշխարհում նաև շատ-շատերը մտենում են Քրիստոսին հարցեր ունեն, աղոթում են, բայց շատ հաճախել այդ աղոթքը նաև իրենց համար փորձություն է դառնում, որովհետև իրենք չեն մտածել Հիսուսին փոխվելու նորոգվելու ինչ որ որոշակի հարցեր ինձ համար ճշտելու համար։ Եվ տեսնենք թե այսօր ինչ ունի մեզ Հիսուս ասելու։ Այնց հանկամին տեսան, որ Փարիսեցիներ եկան, հարցրեցին Հերոդեսականերից՝ արժե կայսին հարկտա թել չտար։ Հիմա տեսնենք թե Սադուկեացներն ինչ են ասում Հիսուսից։ Սադուկեացներից ոմանք, որոնք հակառակում են թե հարություն չկա, մտենալով հարցրիցին նրան եւ ասացին. Ուրեմ ինչպես որ փարիսեցիներն էին զներ կրոնավոր, կրոնական խմբակ էին, այնպես էլ սադուկեիցները հрья հрья իրենք ավելի շատ աղանդավորների նման, որովհետեւ այս սադուկեիցները չեն հավատում մեռելների հառությանը, չեն ընդունում հրեշտակների գոյությունը եւ հոգու հոգու անմահությունը չեն հավատում որم սրանք իրականում սադուկեացները քահանայական խումբ էին եւ ամենահարուստն էին իրենք շատ փոքր էին բայց ամենա հիշումեք որ ասացի որ 70 հոգիոնց իրենց սինեդրիոն իրենց դատական ատիանը որ կազմում են մեծ մասը սադուկեացներ էին լինում այդ ատիանի մեջ իրենք էին որոշումներ կայացնողը այսինքն որ, որ եթե Երուսաղեմում լինեք կտեսնեք կան ծավ մազերով այսպես չէ ծավ գլխարկներ դրած բայց հետո կտեսնեք սպիտակ հագած այսպես հաստ մորթիով, sense կolor մեծ գլխարկներ դրած, այսինքն այդ կրոնական կաստաներն են հրեականն, ինչեւ այսօր պահպանված են։ Բայց սադուկեիցների մասին, ասա առաջինը վերջին անգամն է որ Հիսուսը այդ հանդիպում են, սադուկեիցներ ասում են, որ Սադոք անունով քահանայից է եկել այս անունը սադուկեցուներ, եւ իրենք քահանաներ են, շատ հարուստներ եւ սրանք այդ ժամանակ շատ մտերիմ էին օրվա իշխանությունների հետ որտեւ ամեն ինչ անում են որպես իրենց շահի աղբյուր են հարստությունը չկորցնեն։ Եվ սրանից ցածի նաև սրանք դեմ էին մերելների հարության։ Եվ տեսեք փարիսեցիները արդեն աս իրենք տարածյորեն ամեն բան կատարում են, ինչպես որ օրենքը պահանջում է Սուրգիրքը, սրանք բան են անում, հակառակվում են։ Սրանք ի տարբերություն Փարիսենցները, գիտեք, փարիսենցները 5 կտական ամբողջությամ բարացոն ընդունում էին։ Սրանք ընդունում էին առաջին 5 գրքերը, որ կոչվում է Հնգամայցան, որոնց աղինակը Մոսեսն, այսինքն Ծննդոց, Ելից, Ղեփտական, Մնացորդած եւ երկրորդն որինած այդ գրքերն էին, ունեն ընդունում եւ այդ գրքերով են շարժվում։ Երորդ սրանք Փարիսեացները հավատում են Մեսիայի գալուստին, որ Մեսիան, այսինքն Հիսուսը պիտի գար աշխարը փրկելու, սրանք չեն հավատում Մեսիայի գալուստին։ Եվ երկчайպես Փարիսեացները հավատում են մերեների հารությունը, հավատում են հոգու անմահությանը və հեշտակների գողությանը, սրանք ամբողջությամբ մերժում են։ Եվ ահա այս կորոնական այս խմբակը հիմել գալիս են իրենք թեև չեն հավատում հարությանը, բայց հարության հարց ունեն, հարություն արդյոք կա թե չկա։ Ավանդության համաձայն, ասում են, է, որ նույնիսկ Կայապան քահանայապետը ինքը եւս սադուկեացի էր։ Ինքը եւս չեր հավատում երանի հարությանը մեսիային եւ դա էր պատճառը, որ ինքը Հիսուսին խաչել տվեց ինքը դուրս եկավ Հիսուսից, դեռ որովհետև ինքը հարությանը չէր հավատում եւ չէր հավատում որ Հիսուսը կարող է մեսիա լինել եւ ցար աշխարհը փրկելու համար։ 28-րդ համարը տեսեք, ասում է դեսեք, ասացին. Վարդապետ Մովսեսը մեզ համար գրել է. Եթե մեկի եղբայրը, որին ինքն ունի, մեռնի եւ նա անժառանգ լինի, թող նրա եղբայրը առնի այդ կնոջը եւ իր եղբոր համար զավակ հասցնի։ Այս تۆերը, որ իրենք վերում են, սա բառացի Երկրորդ օրինacs գրքից է, որտեղ որ խոսում է այդ հատվացի մասին։ 5-ից 10 համարներն են 25-րդ գլխի։ Այնտեղ ասում է Մոսես մարգարեն, եթե որևէ մեկը, ասեմ, Ամուսինը մի կնոջ մահանաս, մթող եղբայր Ամուսանա կնոջ հետ եւ զավակ པարքի, այդ զավակը դառնում է այդ մահացածի ժառանգը։ Բայց ասում է, եթե այդ Ամուսինը այդ թեյքերը չի ուզում այդ կնոջ հետ Ամուսանան, թող ասում է սկինը դիմի այդ խաղակի ծերերին, այսինքն կորոնավորներին կամ իմաստուններին, որըսի հարցնեն. ինչու չի ուզում ամուսնանալ։ Եթե ասում է այնտեղལ་, ասի, չեմ ուզում ամուսնանալ, ասում է թող կինը հանի այդ մարդու կոշիկը եւ թքի այդ տեկրոջ երեսին եւ ասում է այդտիսին թող մնա անժարանք եւ կոճի բոբիկ վոդկերով տուն, բոբկացած վոդկերով տուն։ Ուրեմն ինչի համար էր այս օրենքը գրված։ Գիտեք, որ հնում Հարիաների մեջ այրիները անտեսված էին։ Այսինքն իրենք հասարակության համար պիտանի չէին այլևս եւ սոված քաղցած պիտի մեռնեին։ Որը Մովսես այս օրենքը գրել տվեց, որբիսի եթե պիտի այս կինը ամուսնանա մեկ ուրիշի հետ, եղբոր հետ ամուսնան, որբիսի ամբողջ ժառանգությունը մնա եւ տեսեք օրենքի մեջ ասում է, եթե այդպեսին չի ուզում ամուսնանալ, թոռասմը նրանուն ջնջվի իսرائیլի ցեղի մեջից ով որ չի ուզում եսմ իսկ եթե ամուսնանում ես زابակի ծնում պատճառն է որ այդ մահացած մարդու անունը չջնջվի իսرائیլի ցեղի մեջից այդ մարդու հիշատակը մնա եւ ամբողջ ժառանգությունը պետք է մնա այդ زابակին դրա համար ինքը թե հայրը տեխը ներ համարում բայց այդ زابակը համարվում էր նրա համար այդ և, մահացածի հետևորդներ համար ու հիմա տեսեք ինչու է օրենքները գրեց Մովսես մարկարեն գիտեք նույն ձևով էլ մաթեոսի ավետարանում չհիշում եք որ մտեցան հարցրեցին փարիսեցիներ օրինաւորը որ մեկ առանց պատճառ իր կնոջը արצאկի ես ասել եմ չէ որ հрьяների մոտ տղամարդիկ քմահաճիկով էին վասին եթե քինը լավ ճաշ չի երբում ամուսինը շատ հագիս կարող է տնից դուրս անել կամ ինչու միման դուրը չգար բաժանվել եւ ասում եմ հիմա մեզ մովսես ասել է թուղթ գրեք տվեք Եվ տեսեք հյուսում է ձեր խստասրտության պատճառով Մովսեսը հրամայեց այդ թուղթը գրել տվեց։ Ձեր խստասրտություն, ուրեմն այս մարդկանց համար Աստծո օրենքները այնքան կարևոր չէին, իրենք անձնական նպատակների համար էր դրա համար Մովսեսը ստիպված որոշակի օրենքներ, բայց ես մի երբ որ դուք հետ դառնակ սկիզբը կտեսնեք որ Աստված Մարթուն սկզբից արույեբեք ստեղծեց։ Այսինքն չպիտի ինչ որ Աստված միացրեց, Մարթը թող երբեվե չու բաժանի։ Ուրեմն սերը չի կար, եւ հետո որ կնոքին էին առնում կիներիդ օժի թերբեմ թե տանից դուրս էին հանում օժիթը մնում էր տղամարդուն եւ եթե կնոջը դուրս էին հանում բաժանվացի հետ ոչ փոք չեր ամուսնանում Դรามար ասում է՝ թուղթ գրեք դուք, որ այս քինը մակրամակուր է, արթար է, շնության մեջ բռնված չի, որբիսի կարողանա եթե ուզենա երկրորդ անգամ ամուսնանալ։ Ուրեմ այս խստա սրտության պատճառով, երբեմն Մովսես Մարկարեն ստիպпаծեր մարդկանց կյանքին հատուկ իրավական օրենքներ գրել, որբիսի այդ մարդկանց իրավունքները պաշտպանվեր։ Դրա համար այս սադուկեսները մտեցին եւ հարցրեցին։ Ինչպես կարծում Հիսուս, այսպես է Մովսես մարԽան եւ հարցը նաեւ, նաև նպատակը։ Հիմա գալիս է հարութիանը։ Տեսեք թե հիմա ինչ ծուղակ են ուզում սրանք այս հարցով Հիսուսի համար պատրաստել։ 29-ից 33 համարները։ Տեսեք շարունակության մեջ ինչի ասում։ Աрт 7-ը յեղբայրներ կային։ Առաջինը կին առավ եւ անժառանգ մեռավ։ Նրան առավ նաեւ երկրորդը եւ նա էլ անժառանգ մեռավ։ Նրան առավ նաեւ երրորդը եւ նույն ձևով 7-ն էլ և ժառանգներ չթողեցին մեռավ եւ կինը արդ հարության ժամանակ սրանցից ուն կինը կլինի որովհետեւ յոթն էլ նրան կին առան հիմա տեսակ հարցը նպատակը ո՞ն էր մոսեսն ասել է որ եթե մեկը մեռնում անժառակ թող եղբայրն ամուսնա իմաստը մի մեր քաղաքում մի կին կա 7-ը ախոր հետ էլ ամուսնացավ, առաջինը էլ ամուսնացավ, մերավ, երկրորդը մերավ, երրորդը մերավ, պատմում եք, այлев, այսինքն կյանքում հնարավոր չէ, թե մեկ էլ ամուսն տենան մերնում են, այլ թե չորրորդը, հինգերորդը, վեցերորդը, մի հատ էլ 7-երորդը ամուսնանա սրահի հետ։ Եվ ասում եմ, վերջում էլ մերավ կինը, հիմա ասում ե հարության ժամանակ, տեսեք, արդեն հարցը որտեղ հարության ժամանակ սրահ որ ո՞ր մեկի կինը պիտի լինի։ Ո՞մ կինը պիտի համարվի սա։ 7-ի հետ էլ ամուսնացել է։ Ուրեմ Սրանք ուղղակիորեն չեն հարցնում հարությունի մասին, այլ Մոսեսին են մեջտեղ բերում ցույց տալու համար, որ այս օրենքի սահմանումով Մոսեսը ինքը արդեն հարությունը merջել է։ Էսինքն հարության գաղափարը Մոսես ինքը merջել է, եւ այս կյանքում հարությունը տեսնում է սերնդի մեջ։ Այսինքն եթե սերունդը էս հասցնում, ուրեմն այս մարդը հարություն ունել զավակ ունի։ Հասկացեք, ինչեր նպատակ, այսինքն Մովսեսին մեջ են բերում, որտես Մովսես օրենք հետ է ել ամուսնանալ, ուրեմն հարությունը այս կյանքում է արդեն։ Երբ որ դու Մերացի համար Զավակ էս ծնում, ուրեմն արդեն շառնակությունը, կյանքես տալիս այդ մահացածի համար, որ worth-ին հոր փոխարեն հարություն է առրել։ Տեսեք ինչ պիղս մտադրությունը եւ ինչպես են եկել Հիսուսին մորթելու Հիսուսին խափելու եւ գցելու մեղքի մեջ։ Ուրեմն այս պատմությունը շինծուր է այսպիսի բան երբեւե իսرائیլի մեջ տեղի չի ունեցել այդպիսի պատմություն չկար բայց հետարկեր մի բան կա երբ որ բացենք տոբիթի գիրքը կարդանք սնե, գիտեք տոբիթը հին կտականի մեջ բողոքական ճյուղի եկեղեցիները եկ այդ գրքերը չեն ընդունanak համարում երկրորդական, բայց ուղափար բոլոր եկեղեցների մեջ այդ գրքերը կան։ Գիտեք, մեր աստվածաշունչը 75 գիրք է, բողոքականներն է 65 գիրք։ Հուդդիթի, Թոբիթի, Եզրասի գիրքը մակաբեացնի գիրքը չկան այդ իրենց աստվածաշնչերի մեջ։ Բայց Թոբիթի գրքի մեջ մի հետարքի պատմություն կա, ասում է Սառանունով մի կին, որ շատ գեղեցիկ էր, ում սիրահարված էր նաև Թևերից մեկը սատանան էր սիրահարված, թուլ չեր տանից որ այս աղջիկը ամուսնանալ։ Երբ որ այս աղջկան ուզում են ամուսնացնել, են, հենց առաջի ղիշեր դեռ ամուսինը չմերծեցած, մահանում է։ Եվ այսպես ստիպում է որ 7-ը եղբայրները ամուսնանան, բայց 7-ն էլ ոչ մեկ չի մերզանում Սառային, եւ 7-ն էլ մահանում են, եւ նույնիսկ ասում են նրա տան նաճիշները աշխատողներ ասում են դա հերիք է բাবականը չես տեսնում քո պատճառով մենք անից սած ենք մեր վրայից գնա մուսնացի կամ հայտարարի որ դու պիղս մարդես որովհիսի մենք առնան կամուսնանալ բայց սարան աղոթում է աստծուն խնդրում է որ րաֆել հրեշտակապետը բուժում է սարային եւ որովհիսի սարան այդ մեղքի տակ չուն եւ սարան ամուսնանում է տոբիթի որդու տուբիի հետ եւ ասում է որովհետեւ սարան նրա համար էր սահմանված տուբի համար էր ասում ուրեմն ինք երկուսությունը պահել էր այսինքն օրինակ եթե վերցնենք որ այտեղից էլ վերսրած անգամ չի ասում որ ամուսնացած էր սուրբ գիրկ այսինքն սատանան ուզում էր սարային մեղքի մեջ գցել որպես ինքը ամուսնանար հետե ինքը կենակցեր ու դրաမှար սپانում էր այդ տղաներին ասելով որ սրանք ամուսնացած են սարեր սարանել մեղավոր կիներ ուրեմն տեսեք ուրեմն է սադուկեացներ եկան եւ հիմա Հիսուսին հարցեցին սրանից ո՞ր մեկի կինը պիտի դառնա մոսեսի ասածը ներկայացնելուց հետո իրենց մերժողական կեցվածն են ցույց տալիս հառութիանը այսօր էլ շատ մարդիկ ասեն որ Անցյալ Իրաքի մեր քարոզի նյութերից մեկն էր, որ չեն հավատում հարությանը, մեռրների հարությանը։ Հավատում են Քրիստոսին, զատիկը նշում են, ասում են Քրիստոս հարյավի մերելոց, բայց իրականում իրենք չեն հավատում մեռրների հարությանը։ Այսօր էլ շատ-շատ քրիստոնյաների մեջ այս խնդիրը կա, ինչպես որ սադուկեացների մեջ էր։ Հիմա ասում է, ով պի ում գինը պիտի դառնա։ Մենք գիտենք, որ հարության ժամանակ ոչ ոք ինչի առնելու, չի ամստանալու, եւ այդպիսի բաներ չկօրեմ կարիք չկար այս հարցը տալու։ Հիմա իրենք ուզում են այս հարցի միջոցով իրենց մերժողական կեցվածքը դնել, որ ասել որ հարություն գույց։ Հիմա տեսնենք թե Հիսուս ինչ պատասխան է տալիս 34, նրանց։ 34-ից 36 համարները։ Հիսուս պատասխանեց նրանց եւ ասաց. «Այս աշխարհի worth-իները քին են առնում եւ մարտու են գնում իսկ նրանք ովքեր արժանի կլինեն այն, այն աշխարհին հասնելու եւ մեռներից հարություն առնելու ոչ կին են առնում եւ ոչ էլ մարտու են գնում քանի որ այլևս մեռնել անգամ չեն կարող որովհետեւ հրեշտակների նման են եւ աստծո որթիներ քանի որ հարության որթիներ են տեսակ հիսուսի պատասխանը ասում է այս աշխարհի մարդիկ կին են առնում եւ մարտու են գնում բայց այն մարդիկ, ասեմ, ովքեր արժանի կլնեն կհաստնեն այն աշխարի կյանքին, այնտեղ ոչ կինեն առնում, ոչ էլ մարթուեն գնում։ Ուրեմ Հիսուս խոսում է երկու աշխարհների մասին։ Եթե Մատթեոսի ավետարանը կարդանք այս հատվածը, այնտեղ հետարքիր դրվակ, ասում է, ոչ սուրբ գիրքը գիտեք, ոչ էլ Աստծո զորությունն եք ճանաչում։ Ինչու է Հիսուսը մեջբերում սուրբ գիրքը, այսինքն կեն այսօր էլ չէ շատ կրոնական խմ հատկապես յեհովայի վկաները շատ սիրում են սուրբ գրքով, չէ՞, իրենց խոսքը։ Տեսեք, այստեղ այսպես է գրված։ Ուրեմն սուրբ գիրքը, ինչու է Հիսուսը սուրբ գիրքը լավ չգիտեք, ուրեմն մարդիկ երբեմն փնտրում են սուրբ գրքի մեջ թերությունները։ Կամ այն բացերը, որ հակասում են որ ուղղափար հավատքին։ Տեսեք, Հիսուսը ասենք օրինակ, ասում է հայրս մեծ է քան ես։ ասում են հեսա տեսեք, Հիսուսը այստեղ ասել է այս, ինքը փոքր է հօրից բայց Հիսուս ասում է, ունու, ով ինքս չի ընդունում, հորն էլ չի ընդունում։ Ով ինձ տեսավ, հորը տեսավ։ Եթե ասում է ինձ ընդունեք, ես ու հայրս կգանք եւ ձեր մեջ կտնակվենք։ Ուրեմն հայրը եւ որդին ամբաժան են իրարից։ Տեսեք, բայց կարող են խոսքը փոխել։ Ես merphe-ն կատակով ասում մեղ եմ, մեղաստ, ուզու՞մ եք ապացուցեմ սուր գրքով, որ Աստված չկա։ Հստակ գրված է Սաղմոսած գրքի մեջ, Աստված չկա։ Բայց շարունակությունը կասեմ, ասած անզգամ իր սրտուն։ Եթե մենք բառը կոնտեքստից հանում ենք, Սուրբ գիրքը փոխում եմ Հիսուս մեծ ցույց տալ որ դուք միայն Սուրբ գրքի թերություններն եք ուզում գտնել, բայց ավելի կարևորը Սուրբ գրքի իմաստությունը հասկանալ։ Ուրեմն շատ հաճախ մարդիկ վերցնում են Սուրբ գիրքը առանց հասկանալու, մեկնաբանում են, բացատրում են իրենց ուզածը մարդկանց խաբելու կամ մոլորեցնելու համար։ Էդ մեկ, եւ երկրորդը ասում է, անգամ չգիտեք Աստծո զորությունը։ Ուրեմն Աստծո զորությունը ճանաչելու համար Մարդ ինքը պիտի աստո խոսքը հիշի, որ ես մերելների աստվածը չեմ։ Ես ողջերի աստվածն եմ։ Ուրեմն սանով էլ ցույց հիմա կտեսնենք շարունակության մեջ, ինչու է Հիսուս այսպես ասաց։ Հիմա անցնենք լավ։ Ղուկասը տեսնեք, ասում է, ասմ, այս աշխարհի մարդիկ կինեն առնում մարդու են գնում։ Ուրեմն Հիսուս այստեղ խոսում է արդեն ասացի երկու աշխարհին։ Այս աշխարհի մասին, որ մենք հիմա ապրում ենք, ուտում ենք, խմում ենք, ամուսնանում ենք, ամուսնացնում ենք, տուն ենք կառուցում, ուսում ենք ստանում, այս Եվ կա գալիք աշխարը ովքեր որ հաստեն եւ արժանեն այդ աշխարին ոչ կին պիտի առնեն, ոչ մարդու պիտի գնան, ոչ թե ասեմ հրեշտակներ նման պիտի լինեն եւ աստծո որդիներ կամ հարության որդիներ պիտի կոչվեն։ Ինչու են ամուսնության միջոցով հարցնում, ինչու է Հիսուս ամուսնության օրինակով պատասխանում։ Ամուսնության նպատակը ո՞րն է։ Ինչի համար է մարդ այս աշխարում ամուսնանում։ Ինչու՞ Ուրեմ հիշում եք, երբ որ Աստված Ադամ մոտ ուղարկեց բոլոր կենդանիների, թռչունների, Աստված անուններ դրեց։ Ինչ արեց Ադամը։ Վերջում տխրեց, չե՞։ ասում է որ եթե իր նմանությամ որևէ մեկին չգտավ։ Ճիշտ է։ Այսինքն հաշվենք որ ի՞նչ արեց։ Աստված էր ասած լավ չէ որ մեր Ադամը մենակ է, 걔 իրեն մի ընկեր տանք։ Ուրեմ առաջին ամուսնության նպատակը ընկերություն, որպեսզի Մարթը մենակ չմնա, ճիշտ է։ Երկրորդ ામուսնության նպատակը որն է? Որդե ծնությունը, չէ, ասինքն սերը, այո, սերը ինչպես է արտահետվում, որդե ծնության միջոցով։ Այսինքն մեր նպատակը որդիներ ծնել այս աշխարհium բարի հոգիներ պատրաստել երկնքի արքայության համար։ Ինչու է ામուսնությունը դրված եւ խորուրդ է մեզ համար, որովհետեւ եթե որդե ծնություն չլիներ, մարդիկ կմահանային, չէ, եւ չարի նպատակը դա է սատանայի, որ իր երազանքը կատարել մարդիկ կվերանային դրա համար մահացածների փոխարեն անդադար պիտի նորերը ծնվեն, որպեսզի այս երկաworld կյանքը շարունակվի եւ մենք իբրև ծնողներ, երբ որ զավակ ենք ծնում, այդ զավակներին պատրաստենք երկնքի արքայությունը ժառանգի, այսինքն անկած հրեշտակների տեղը զբաղեցնելու համար։ Եվ երրորդ, երբ որ Աստված Ադամին ու Եվային ի՞նչ ասեց, աճեցեք, բազմացեք, երկրից եւ դրանց տիրեք, այսինքն իշխանություն տվեց, իշխելու իշխանություն տվեց այս երկրի վրա։ Հիմա այս աշխարհի մեջ հասկացանք, որ կա այս ամենը, ընկերության, worth-ի ծնության, իշխանության համար են կամուսնանում։ Հավիտենական կյանքի մեջ մարդը կարող է մենակ լինել։ Այսինքն, ընկերության կարիք ունի։ Ինչի կարող չէ մարդը առանձին մնա, որտեղ այնտեղ ով է՝ Աստվածը։ Մեր հայրը այնտեղ է երկնքում, այնքան մենք ծիրոջ ներկայության մեջ, մենք չենք կարող մենակ լինել։ Ուրեմն նշանակում է, որ երկնքում ամուսնություն պետք չի։ Երկնքում worth-ի ծնություն պետք է Չէ, չէ, որ եթե երկընքում այլևս պետք չունենք ворթիներ ծնենք երկընքի համար, որովհետև մենք երկիրը պիտի ворթիներ ծնենք երկընքի համար, եւ մարդը երկընքում իշխանություն Կարիք ունի, իշխանությունը արդեն աստված է այնտեղ, ուրեմն նշանակում է, որ այսինքն ամուսնություն պետք չի, արդենքին այս խոսքով Հիսուս մերժեց, որ ամուսնություն չկա հարությունից հետո, այսինքն կարիք չենք ունենալու ամուսնանալու։ Ըհը։ Իս դեսեք շառնակության մեջ ասում է իսկ նրանք ովքեր չեն կարող մեռնել, այս էս խոսում է ասում է, այս, այս, այս մենք նրանք ովքեր չեն կարող որովհետև նրանք չեն կարող մեռնել, ովքեր արժան են հասնել երկնքի արքայությանը։ Ուրեմ Հիսուս ո՞մ ու մասին է այստեղ խոսում։ Ովքեր այս կարող են հասնել երկնքի արքայության և արժան լինեն։ Հարց տամ ձեզ, բարի գործերով մենք կարող ենք փրկվել։ Այո՞ Բարի գործերով կարող ենք անհավատ մարդն է չէ կարող է բարի գործեր անել, araքինի գործեր անել։ Այսինքն հավատքով պիտի փրկվենք։ Եվ ո՞ր հավատքով։ Մենք պիտի հավատանք Հիսուս Քրիստոսին, որ եկել է աշխարհ, խաչվել է մեզ համար, փրկույթ։ Այսինքն մենք մեր հավատալով ավետարանին կարող ենք փրկվել։ Այսինքն բարի գործեր անելով մենք չենք կարող։ Դա մեր հավատքի արտահայտության ձևն է բարի գործերը։ Դրա համար, ասում է Պողոս առաքյալը, Փրկությունը դա մեր արժանիքը չէ, այլ աստուս տրված парքևն է մեզ։ Փրկությունը պարկև է տրված մեզ, մեզ, դա մեր արժանիքը չէ։ Մենք բարի գործեր անում ենք մեր հավատքը արտահայտելու համար, աստո փարկի համար, բայց ոչ փրկության համար։ Բարի գործերով չեն կարող փրկվել։ Լիքը անհավատ մարդիկ կան։ Գիտեք Ստալինը ոչ մի սեփականություն չուներ։ Եթե որ ասեմ մահացավ գրպանում ընդամենը 3 ռուբլի ուներ եւ բանկային հաշիվը 100 ռուբլի փող։ Որիշ ոչ մի սեփականություն։ Բարոյական արժեքները պահել էր, չէ՞։ Չի ասած, իրո՞ք ասած բոլոր մեղքերը։ Ուրեմ այսինքն շատ մարդիկեր կան, որ միշտ բարի գործեր անում, բայց Աստծո փառքի համար չեն անում, եւ կարող որ իրենց անձնական նպատակներն ա։ Ուրեմ մարդը միայն կարող է փրկվել Հիսուս Քրիստոսին հավատալով, վերջ։ Որի՞շ ինքը չի կարող փրկվել։ Հիսուս Քրիստոսին հավատալով միայն կարող է փրկվել։ Ուրեմ այսինքն այս մարդիկ, ովքեր ծայր ծույցը դար որ բոլոր մարդիկ չէ որ փրկվելու են բայց մեն նրանք ովքեր արժան են կհասնեն այդ աշխարհին, այսինքն հավիտենական կյանքին, ովքեր արժան են կլինեն, այսինքն դրախտ գնացող մարդիկ, նրանք ոչ կին կառնեն, ոչ էլ ամուսնության կգնան, եւ նրանք նաեւ, տեսեք, նրանք չեն կարող մեռնել։ Տեսեք ինչքան կարեւոր խոսք է, այսինքն նրանք չեն կարող մերնել, այսինքն մահը վերանում է այլևս ողջ կա նույնիսկ չեն կարող մեր ուզենան էլ չեն կարող մերնել եւ տեսեք ի՞նչ ասում հովանես արաքել հայտնության գրքում ես պիտի սրբեմ նրանց աչքերի ամեն արտասուն եւ այլևս ողջ կա ոչ սուկ ոչ աղաղակ ոչ ցավ ոչ չարչարանք քանի որ առաջինն անցա ուրեմն տեսեք ոչ ցավ ոչ սու ոչ արտասուն ոչ մահ այլևս գողություն որ ուզենանք էլ չեն կարող մերնել ան մահությունը մեզ պիտի վերականգնվի եւ մենք նորից ինչպես որ առաջին մարդիկ Ադամն ու Եվան ստեղծցին, ան մահ պիտի լինենք, չենք էլ կարող մեռնել։ Հիմա երկրորդ հատված, ասում է, նրանք պետք է հրեշտակների նման լինեն։ Շատ հաճախ մենք լսում ենք, չորս մենք Մարթը մահացավ, հրեշտակ դարձավ, չէ, իր անմեղության համար, որ առաքինի կյանքով ապրել էր։ Մարթը չի կարող հրեշտակ լինել, իր լինել։ Մարթը հրեշտակ չի կարող լինել։ Մենք հրեշտակների նման ասելով այլ բան պիտի հասկանանք։ Ինչու կարող, են կարող հրեշտակների նմանությամբ լինել։ Այսինքն հրեշտակների նման։ Հրեշտակները այլ են, հրեշտակների ծառայությունը, կոչումը այլ է երկնքում։ Ուրեմն, երբ ասում են Հիսուս հրեշտակների նման լինել, այլ բան է ասում ես։ Հրեշտ Ինչ են հրեշտակները։ Սեր չունեն, ճիշտ է։ Հրեշտակները սեր չունեն, չեն կարող ասա, արականի գական, իրենք սեր չունեն։ Հրեշտակները չեն ամստան։ Հրեշտակները միշտ ուրախ են եւ հրեշտակները միշտ Աստծո փառաբանության հա մեջ են եւ Աստծո երեսն են տեսնում։ Այսինքն հրեշտակի նման մենք էլ պիտի ուրախ լինենք երկ երկնքի արքայութեան մեջ, պիտի տեսնենք Աստծուն, անմեղությունը պիտի վերականգնվի, ամեն բան ինչ որ հրեշտակներին հատուկ էր։ Մենք նմանվելու ենք Հիսուս Քրիստոսին։ Հովանես Արաքյալ իր նամակում ասում է՝ մենք գալիք մեր ներքան գիտենք, գալիքը չգիտենք, ասում է, ինչ պիտի լինի բայց ես ասեմ, երբ որ Հիսուս գա, մենք իր նման պիտի լինենք, Հիսուսի նման։ Հիսուսի նման պիտի լինենք։ Ուրեմն մենք փորձում ենք նմանվել Հիսուս Քրիստոսի։ Մենք չենք փորձում նմանվել հրեշտակներին։ Մենք փորձում ենք Հիսուսին նմանվել, որովհետև Հիսուս իբրև մարդ ապրել էս աշխարի մեջ, գործել էս աշխարի մեջ, եւ մեր կյանքով էլ մենք փորձում ենք նմանվել Հիսուսին եւ Հիսուսի միջոցով եւ Հիսուսի ապրած կյանքի միջոցով հասնել երկնքի արքայությանը։ Եսեք ինչքան կարևոր բան ասեց, չէ՞ որ չենք մեռնելու, այսինքն ուրուզենանքել չենք մեռնելու, հրեշտակներման անմեղությունը պիտի մեր վերականգնվի, Հիսուսին նոմ պիտի դառնանք, եւ ասում է պիտի ճոճվենք աստծո ворթիներ կամ հարության ворթիներ։ Մենք հարության ворթիներ են ենք, սիրերներ։ Ինչպե՞ս պիտի լինի հարությունը։ Մենք ո՞նց ենք պատկերացնում հարությունը, ո՞նց պիտի լինի։ Այսինքն մեր հոգին պիտի միայն ելնի, թե մեր մարմինը պիտի միայն ելնի։ Երեժմանը պիտի ծածվեն, մենք դուրս պիտի գանք եւ մեր հոքին ու մարմինը yeah, պիտի միավորվի։ Այո, այդպես։ Էսինքն մենք փառավորյալ մարմին պիտի ունենանք։ Եվ ժամանակին չպիտի ընթարկվի։ Այսինքն, երբ որ մեկը ծեր է, ծերացած չպիտի հարություն առնի, մեկը երեխայ երեխայից պես հարություն պիտի առնի, հավիտենականության մեջ ժամանակ գոյություն չունի։ Չկա ժամանակ։ Դա ոչմե փառավորված մարմին որ մենք հարություն պիտի առնենք, Պողոս ասում է, մարմին հող է դրվում, պակասավոր, թերի, քրքերին ենթակա եւ հարություն պիտի առնի, տեսեք ասում է, արևիպես շողացող դեմքերով, անկողմտելի զարթերով զարթարված, անապական, մաքուր ու սուրբ։ Եվ դրանից առաջ Հիսուս ասում է, եթե չեք հավատում մերաների հարությանը, ասում է, զուր է ձեր հավատքը զուրը նաև մեր քարոզություն, ասում եմ, այդ paragay-ը մենք առաքեաներս աստուարչիով սուրդ խոսած կլինենք, սուրդ վկայած կլինենք։ Որովհետև ասում եմ, չհավատալ մեր ներհարությունը, նույնն է, որ մենք մերժում ենք նաև Հիսուսի հարությունը։ Եվ ասում եմ, չհավատալ Հիսուսի հարությունը եւ հավատալ միայն այս կյանքի համը, ասում եմ, մենք ամենավորմելի եւ ամենաթշվար մարդիկն ենք այս աշխարհի մեջ։ Ուրեմն Հիսուսի խոստումները ինչ որ ինքը ասել է, բառացիորեն պիտի կատարվի մեր կյանքի մեջ։ Դรามը ասում է կա ժամանակ որ գերեզմանները կբացվեն։ Բոլոր մարդիկ դուրս կգան, ովքեր որ բարիք են գործել, հիշում եք չես, mec կապրեն։ Այսինքն այստեղ չհասկանա կբարի գործեր անել, այսինքն բարիք գործելը նաև Հիսուսին հավատալն է։ Այսինքն ովքեր երկրավոր կյանքի ընթացքում հավատացել են Հիսուսին, նրանք կապրեն, իսկ ովքեր չարիք են գործել, այսինքն չեն հավատացել, այդպես էլ մահացել են, նրանք habitենական մահով պիտի մեռնեն։ Մենմեջ այսօր շատ մարտիկ հանդիպում եմ, որ ասում են, որ մեռնեմ հանկարծ հոգևորական չքանչեք, որin որ աղոթի։ Այսինքն նույնիսկ մինչև այդ վերջին վարկյանը ինքը Աստծո դեմ է խոսում։ Պայքարում է Աստծո դեմ, որ իրեն հանկարծ աղոթքով չճանահապարեն, իրեն հանկարծ Աստծո խոսքով երկընքի արկայություն չճանահապարեն։ Ուրեմ այս հարության մասնի, երբ որ մենք հարություն առնենք, այսպես պիտի լինենք հրեշտակների նման, այսինքն մեր սրբությունը պիտի վերականգնի ուրախությունը դրա համար պողոս արաքյանաց մե ուրախ եgek նորից եմ ասում ամեն ժամ ուրախ եgek հրեշտակները ամեն ժամ ուրախ են որովհետեւ իրեն քրիստոսի ներկայության մեջ են ապրում աստծո փառքին են ծառայում աստծո փառաբանության մեջ են հրեշտակները միշտ սրբության մեջ են եւ մենք հիսուսի նմանությամ պիտի դառնանք այլևս պիտի ապրենք այս աշխարհի մեջ իբրև մարդ որ ապրել ենք եւ որևէ մեխ քայլերովս մեր վրա իշխանություն, ցավը, հիվանդությունը, պատերազմը, մահը, այլևս մեզ վրա իշխանություն չպիտի ունենա։ Սա շ... միշտ պիտի հիշենք։ Եվ սա էլ կարևորը, ինչ մի բան է, թե այսօր շատերը քարոզում են ասելով որ երբոր գա Հիսուսը, նոր կյանք, նոր աշխարհ պիտի լինի, նույն ձևով պիտի ամուսնանաք, այս երկրը պիտի ապրեք։ Այդպիսի բան չկա, սիրելիներ։ Մենք արդեն դառնալու ենք հոգևոր էակներ, մարմնով հոգով միացած, բայց այլևս անապական, որ մահը, ցավը, իշխանությունը, հիվանդությունը, պատերազմը, վարակները ոչ մի բան այլևս մեզ վրա իշխանություն չպիտի ունենա։ Հաջորդ 37-38 համարները, իսկ թե մերները հարություն չեն առնում, իսկ թե մերները հարություն են առնում, Մովսեսն էլ այդ գուշակեց մորեն օրինակի մեջ ինչպես որ ասում է Տիրոջ մասին Աստված Աբราհամի Աստված Իսահակի եւ Աստված Հակոբի իսկ Աստված մերների Աստվածը չէ այլ ողջերի որովհետեւ բոլորը նրա համար կենթանի են Հիշում եկը այրեւող մորենին 5 կտակ երից գիրք երբ որ կարդում ենք երբ որ Մոսեսը մոտեցավ որ տեսնի Աստված ասես մի մոտեցիր այնտեղ որտեղ որ դու կանգնած ես սուրբը եւ Մոսեսը իր կոշիկները հանեց չէ Պատարագին քահանան ինչի անում իր հողաթափերը հանում է, չէ՞, որ եթե Հիսուս Քրիստոս փառաս թակավորը գալիս է, այդ պահին արդեն դույլավորք չունես այդ սրփավայրում քո կո կոշիկներով հողաթափերով կանգնելու, արդեն պիտի այդ սրփատեղում սուրբ կանգնես։ Եվ ի՞նչ է ասում։ Ով ես դու։ Ասmae ես Աբราհամի Աստվածն եմ, Հակոբի Աստվածն եմ, Իսահակի Աստվածն եմ։ Հակոբը, Աբราհամը, Իսահակը այդ ժամանակ ողջ չէին։ Քույր, քույր, այսինքն մի քանի հազար տարաշ մահացածի։ Բայց Աստված ինչի ասում։ Ես իրենց Աստվածն եմ։ իրենց մարմինները ոսկորներ անգամ փոշիացել են չկային։ Բայց ասում է, ես իրենց Աստվածն եմ։ Իսը ինչ է ցույց տալիս, որ նրանք մարմնով մեռած էին, բայց հոգով մեռած չեն, նրանք հոգով Աստծո ներկայության մեջ են։ Որը մեզ համար են մարդիկ մեռնում։ Մենք ենք մարդկանց մերելներ կոչում։ Աստվածмар մեռած մարդիկ չկան։ Աստված ողջերի աստվածն է, ողջ են նրանք։ Եվ շատ հաճախ դրա համար կան խնբակներ կրոնական, որ մերժում են, որ մենք նախ ննջեցիաների համար ենք աղօթում որ ասում են հոգեհանգիստները ինչի համար են եւ գիտեք օրնակ ահանդավորները չեն աղօթում മഹാհացացների վրա, իրեն գնում են սուր գրքից որոշակի սաղմոսներ են կարդում կամ մի հատված վերլուծում են, բացատրում են, մխիթարում են, բայց മഹാհացացի համար երբեք չեն աղօթում։ Եվ երկրորդ, նաեւ մերժում են սուրբերի բਾਰੇ խոսություն, ասում են, մերրաստներին ի՞նչ է աղօթում։ Օրնակ Սուրբ Գրիգոր Լուսավորիչն ո՞վ է, որ դրան աղօթում եք, որ ի՞նչ անի։ Այս վերջերս մի Քարոզիչ ᱟս մեր քույս Մայրամի լեգենդ է, այսպես ծաղրում է թե հասկացուցանք Հիսուսը ծնել, բայց դո դու ով ես առաջ, որ քեզ աղոթեն։ Միհատել դու բարեխոսես աս սուրաչ։ Որամ սուրբերը, ովքեր arachini-ի կյանքով ապրել են, սրբացել են, նրանք ողջ են, մեզ տեսնում են, լսում են, գիտեն եւ դրա համար իրենք մեզ համար բարեխոսում են Հիսուսի առջեւ։ Խնդրում են մեզ համար երկնքում, որպիսի ինչպես որ մեծահարուստը չէ հայր աբրահամին խնդրում էս ես խնդրում եմ ղազարոսին ուղարկիր mertun տանը եղբայնուն որ նրանքեր ինքըպես չգան այստեղ տանջվելու մահը մեզ չի կարող աստծո երբեք բաժանել սիրելիներ մահը երբեք մարդուն եթե մարդը ինքը չկամեն աստծո բաժանել մահը երբեք աստծո մարդու բաժանումը չէ մահ bár ինչպես է բացվում մարմնի անջատումը հոգուց որը մարմինը անջատվում է հոգից, հոգին է անջատվում մարմինից, դուրս է գալիս եւ մարմինը մարմինն անշնչանում է։ Բայց ինքը Աստծո չի բաժանում։ Սողոմոն իմաստուն ժողովգրքի մեջ ասում է՝ կա ժամանակ ապրելու, կա ժամանակը մեռնելու։ Երբ որ մարթը մեռնում է, հոգին գնում, մարմինը վերադառնում է հողին, հողեր հողピտի դառնալ, իսկ հոգին վերադառնում է Աստծո մոտ։ Ուրեմ հոգին ապրում է, հոգին անմահ է։ Նույնիսկ դժողքում, երբ որ մար չար մարտիկ փակվեն դժողքում, նրանք ելեն անոմա։ Սատանանելը չի ամ, որտեվ ինքը հոգի էր, հեշտագեր։ Ինքնեներ անմահ, ինչեոր որ Հիսուսը պիտի գա Դատաստան անելու։ Եվ մահը դրանով պիտի, որտեվ Հիսուսը մահնել պիտի դժողքում խորտակի ու փակի, այլևս մահ չի լինելու այս աշխարհի մեջ։ Ուրեմն նրանք, ովքեր որ հարազատ են կործրել, زابակ են կործրել, ծնող են կործրել, սիրել են կործրել, ենք պետք է վստահ լինեն, որ իրենք չեն կործրել, իրենք ժամանակավորապես բաժանվել են։ Եվ ինձ համար ամենագեղեցիկ օրինակը Դավիթ Մարկարի օրինակն է։ Երբ ասում է իր երեխան հիվանդ էր, ասում է թագավորական զգեսները հանեց, քուրցակա, աղոթեց, երբ որ երեխան մահացավ, ասաց՝ «Հաց դրեք, հաց ուտեն», և պալատականները զարմացան. «Ինչ անում էս մարդը»։ Եվ ասում է Դավիթ Մարգարեն, քանի երախան հիվանդ եร์, ես աղոթում եի Աստծուն, որ زابակիս կյանքը պահի, բայց ասում եք քանի որ Աստոքանքը դա է, ինձ մի բան եմ սпасել իմ ժամանակին, որ ես էլ գնամ ու միանամ իմ زابակին, սпасել իմ ժամանակին։ Նրանք, ովքե որ հավատում են Հիսուսին, մահը չի կարող նրանց հartifactId Դրամար Պողոս արաքյյանը ասում է՝ «Մահ, ուր է քո ու խայթոց, այלבես չեմ վախենում քեզանից»։ Հիսուս, ինչու ինքը գիտակցաբար ասացինք, չէ, դա նախո։ Գիտակցաբար գնում էր Երուսաղեմ մահվան, որովհետև գիտեր, որ մահ չի կարող իրեն հաղթել։ Հովանես Հակոբոս արաքյալը, հույսի արաքյալը, չէ, ինքը առաջինը նահատակության պսակը կրեց որտեվ վստահ է որ հարություն կա հարության հույսը Սուրբ Ստեփանոս նախավկայenfոր քարկոզում է ասես հայրներին դրանց որտեվ չգիտեն ինչ են անում ասես իրանք վստահ են որ այս աշխարից անցնում են մյուս աշխար գալիք փարքի մեջ Աստծո ներկայության մեջ ապրելու համար ուրեմն մարդը կարող է մերնել այն ժամանակ երբ որ ինքը բաժանվում է Աստծո ճերանում է Հիսուսը ի՞նչ ասում ով որ հավատուն է նա փրկված իսկ խովճը արդեն իսկ դատա պատված է նա ով չի հավատում քրիստոսին արդեն իսկ դատա պատված է մահով որո՞նք էս աշխարում է ապրում ո՞չ էլ հ gallic աշխարի մեջ պիտի ապրի հանդերցել կյանքի մեջ պիտի ապրի հասկանալերը այսքան է սիրելին որ մահը մեր կյանքից անբաժանելի մենք չենք կարող մահը մեր կյանքից հանել ֆիզիկապես մենք պիտի անراجեշտե որ մեռնենք եթե Հիսուս այս րոպեին գա մենք պիտի մի պահ մեռնենք Միակնքնք արդեն պիտի մեռնեն, եթե չմեռնենք, չեն կարող հարություն առնել։ Ովքեր մահացած չեն այս աշխարում։ Այն երկու հոգիներ ովքեր են, հիշում եք։ Առաջին մարտը Ենովկը, այո, եւ Եղիա մարգարեն, չէ, որին Աստված հրեղեն կարկով երկինք տարավ եւ Հիսուսի գալստի цаրը, Եղիան եւ Ենովկը պիտի գան այս աշխար։ Քարոզը ներ պիտի սpanի նրանց, որպես նրանք էլ հարություն առնեն հետո այսինքն անպայման նրանքեր պիտի մահա ֆիզիկական այդ, այդ մահը մահ, մահ, ճաշակեն այս, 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 այս աշխարհի մեջ։ Եվ այդ մահվան ճաշակումով մենք մակրում ենք եւ Հիսուս այդ օրինակը բերում է ծermնացնել։ Մինչեւ սերմի հատիկը ընկնում է հողի մեջ, մինչեւ չմեռնի, չփթի, չի կարող ծնել եւ այն հաս կտալ, որից ծորեն են ཁաղում, այնպես էլ մարդը մինչեւ չդրվի հողի մեջ, չի կարող հարություն առնել։ Այդ գործընթաց անպայման մարդ այս աշխարհի մեջ պիտի անցնի եւ պիտի հասկանան, որ

Եվ վերջին երկու համարներ 39-ը, 40 համարները։ Տեսեք հետ արքիրը։ Օրենսգետներից ոմանք նրան պատասխանեցին եւ ասացին. վարդապետ, լավ ասացիր։ Ինք ճիշտ ասացիր, էլի տեղին ասաց, ես մեր լեոսը կներեք, պորտները տեղը դրեցիր։ Այս մարդիկ, որ քիչ առաջ իրենք եկել էին Հիսուսին փորձելու ի՞նչ անելու, ասեն՝ ի՞նչ իշխանությամբ էս ամեն ինչ անում։ Հիմա ասում են, վարդապետ, լավ ասացիր, հա ինչ տեղը տեղին ասացիր, որտեվ սադուկեիցներն ու սրանք ծշնամիներ էին։ Հիմա ի՞նչ է խոսքը, իմ ծշնամ ու ծշնամին, իմ բարեկամն։ Այսինքն նույնիսկ այստեղ էլ իրենց կեղծավորությամբ լավ ասացիր վարտապետ։ Եվ տեսեք, ասեմ, եւ այլևս ոչ ոք չէր համաձակում նրան որևէ բան հարցնել։ Լսեցի, իրեն սրտից խոսեց, ովքեր հավատում են հառութիան եւ ասին ապրես Իսուս։ Լավ այ� ասացիր։ Մեր կյանքում էլ է, այսպես, շատ հաճախ երբ որ հատկապես երբ որ հուղարկավորության եմ գնում, շատ շատ էլ ասում են, «Ապրես, տեր աջան, լավ ասեցիր, լավ խոսեցիր»։ Բայց իրենց կյանքում դրանից ոչինչ չի փոխվում։ Այդտեղից դուրս են գալիս ու մոռանում են, որ իրանք էլ պիտի մեռնեն, որ իրանք էլ պիտի փոխվեն, բարիանան, ազնվանան, մաքրվեն։ Սրբեմը որ մահը երբ որ գա, իրանք դժոխքում չհայտնվեն, իրենք Քրիստոսի մոտ լինեն։ Դրա համար է ասում եմ, ովքեր ինձ հավատում են, թեև մեռնեն պիտի շարունակեն ապրել։ Սանհավատ մարդը չի կարող հասկանալ ինչ է նշանակում մեռնել, բայց շարունակել ապրել։ Եվ ասում եմ որտեղ որ ես եմ, այնտեղ էլ ինձ հավատացողը պիտի լինի։ Ո՞հք է ворվում են այդ բահին, մահվան արջեր մեն գլուխներս խոնարում ենք, տխրում ենք, ափսոսում ենք։ Գիտենք որ մենք էլ պիտի մեռնենք, բայց այտեղից դուրս են գալիս, համ հոգևորական ասած խոստնեն մորանում, համ էլ մահվան մա։ Եվ շարունակեն այս առուրիա կյանքով ապրել ասեց ես թե ոչինչ չի եղել, չի ելինելու, մահճկա, ինչքան ուզենք այդքան կապրենք, ինչպես կուզենք այնպես էլ մեր կյանքը կտնորինենք։ Այս մարդկանց պատասխանը, ապրես վարթապետ, շատ լավ ասացիր, հա։ Տեղը տեղին ասացի, որտեվ իրեն սրտից էր, որ իրենց ճշնամուն ասացին, կամ ընդ էլ մարդիկը ուրենց ճանաչում էին, տերայինի խոսքը ուղեմ դրանց էր վերաբերում, չէ, տերայինը ոչ մեկին բան չունի հատուկ ասելու։ Դա Հիսուսի խոսքն է, որ ամեն մարդ ինքը պիտի ընկալի ու հասկանա, որ յուրաքանչյուրը սրե այդ խոսքը վերաբերում։ Ես իմ մասին եմ երբ խոսում, ես երբեք ուրիշների մասին չեմ խոսում։ Ես ինչ որ պատմում եմ ձեզ, ի մասին եմ պատմում։ Ոչ մեկի նկատի չունեմ, ես իմ մեղքերն եմ ձեզ պատմում։ Եվ Իսมายելը ոչ ոք չհամարցակվեց Հիսուսին բան հարցնել։ Ինչու չհամարցակվեցին։ Ինչու՞, որովհետև չեն սիրում։ Եթե դու սիրում ես, դու միշտ պարտավոր ես հարցնել, իմանալ հարցնել ամոթ չէ, չիմանալն է ամոթը։ Պետք է հարցնես եւ հարցումը մեր Սուրբ Գիրքն է։ Սուրբ Գրքի միջոցով պիտի հարցնենք եւ պատասխանենք։ Ինչու մարդիկ չեն հավատում Սուրբ Գրքին։ Սիլն է։ Տեսեք Facebook-ը բացում ենք այսօր։ Միլիոնավոր ստուտ լուրեր կարդում ենք, հավատում ենք, հելում ենք հետո մեր դիմացին այդ կարդացածի շուրջ վիճում ենք, նույնիսկ կրվում են։ Բայց այս Սուրբ Գիրքը կարդում ենք, չենք հավատում չե չենք ուզում հավատալ դրանից է հես փողովանես արաքյան ասում է մենք ասում է Հիսուսին տեսանք զգացինք հետն ապրեցինք շոշափեցինք ամեն ինչին վկա եղանք ասում է մենք դեզ պատմում ենք բայց դուք չեք հավատում մեզ ինչու չենք ուզում հավատալ հիշում եք դեզ մի անգամ կարծեմ այս պատմությունը պատմել եմ մի մարդ իր ընտանիքին թողնում է եւ գնում հերըավոր մի աշխար գումար վաստակելու եւ օրերից մի որ քինը հիվանդանում է եւ տղան նամակ է գրում որ մայրիկ հայրիկ մայրիկը մահացու հիվանդ է շտապ վիրահատություն է պետք եւ այսքան գումար է պետք մեկ շաբաթ հետո հայրը նամակը ուղարկում է բացում են ցած پاչու پاչուն پاչում այդ նամակը ու դնում են enk-ում ڇնեն էլ բացում կարդան տեսնեն ինչ է գրած մեջ հետո նամակ են գրում որ տղան հայրիկ քույրիկը ասում է ված շրջապատ է ընկել եւ հիմա Իրանից տարիքով մեծ մեկի հետ է ուզում ամուսնանալ Ինչ անեմ, թողնեմ թե չթողնեմ։ Հայրը նորից մի շապատից պատասխանում է, նորից վերցնում են ուրախացած այդ նամակը համփուրում-համփուրում, կարոտած, դու մենք ընդ էլի չեմ ծածում քարտը։ Երորդ նամակն է գրում, որ հայերի եղբայրս խաղամոլ է դարձել, խաղում է, ամբողջ ունեցած փասկը վադմ է, ի՞նչ անեմ, որ փրկեմ։ Էլի մեկ շապատից նամակը գալիս է, նորից այս տղան նամակը վերցնում համփուրում-համփուրում, դա միանքում չի քարտ որոշ ժամանակ հետո հaire տունը վերադարում տեսնում տունը խալխված, կիսականտ, կինը մահացած, փոքրիկ այդ տղան բանդում, քույրը ամուսնացել դժբախտացած եւ մենակ այդ տղան է։ ասում է տղաս ինչ է պատահել։ ասում է հայրիկ, ասում է ես քեզ 3 անգամ նամակ գրեցի, դու չպատասխանեցիր։ ասում է տղաս առաջին անգամ որ դու նամակ երկուորը մայրիկը հիվանդ է, Ես ամբողջ պահանջված գումարը այդ նամակով քեզ ուղարկել եմ։ Այդ նամակի մեջ ամբողջ գումարը կար, որ մայրիկին պիտի վիրահատվեր։ Երկրորդը ասում է որ դու նամակ երգել որ քույրիկ ուզում է տարիքով մեծ մեկի հետ ամուսնանալ, ես խորհուրդ եմ տվել, ինչ անի քույրիկը, որ խուսափի այն հաջող ամուսնությունից, որ ինքը հետո չդժբախտանա։ Երրորդ նամակը ասել է թե եղբորը դու ինչպես խրատես, ինչպես ծախես, որ բանտում չհայտնվի։ Բայց դու ասում ես, քե՞ս կարթացել այդ նամակները։ Այەم էլ մեր տան ու մեջ բոլորի տան այս նամակը կա։ Մենք երբեմն են, վերցնում ենք համփուրում ենք փոշի ցրտում ենք, նորից դնում ենք դարակում, այս երբեք չեն կարթում, որ մեր մահացու հիվանդությունից բուժվենք, մեր սխալ ընտրությունից խուսափենք, մեր դժբախտ ապագայից խուսափենք, որpիսի նեղությունները դժվար չմեծ չհայտնվենք։ Այս նույն բանն է։ Մարդը մենք ենք, այն տղան մենք էինք։ Հայրն էլ Աստվածը որ այս նամակը մեզ հավերժական նամակ է ուղաց, սիրո նամակ է, սիրո խոստովանություն է այս նամակը մեզ։ Բայց մենք չենք կարդում եւ մենք այլ տեղեր ենք սերերը փնտրում։ Այլ տեղ ենք մեր փրկությունը փնտրում։ Դրա համար Պողոս առաքելն ասում է՝ «Մահվան վճիր ինչու է կախված մարդու վրա»։ Ասում է որpեսի մարդը հավատա Աստծուն, ով հարություն է տալու մեզ մեռերներին։ Դրա համար է մահվան վճիրը միշտ կախված մեզ վրա որպիսի մենք ինքներս մեջ չափ ավին ենք այլ աստծուն ասում է ով հարություն է տալիս մեռելներին մենք մեզ վրա հույս չդնենք մենք ինքներս մեջ չափ ավին ենք որ փող ունեմ դեղ կառնեմ ուզածը երկիրը կտանեմ այսօր ինչքան անչ այդպիսի մարդիկ ամբողջ աշխարհը պատտում են հիվանդանոցում այս չեն կարողանում հարթ ու կյանքը բարգել որովհետև այդ, այդ մարդիկ ինձ այս աշխարհի համար են ապրում այս աշխարին են հավատում այս աշխարի պետքերով են ապրում մյուս գալիք աշխարի մասին պատկերացում չունեն եւ չեն եր ուզում իմանալ չեն եր ուզում իմանալ սա է մեր բոլոր նեղությունների դժվարությունների խնդիրը սիրերիներ եւ այդ նամակի սկզբում Պողոս առաքին ասում է օրդնյալ աստվածը հայրը մեր դեր Հիսուս Քրիստոսի հայրը գդությունի բոլոր մխիթար որ մխիթարում է մեզ մեր բոլոր նեղությունների մեջ մխիթարում է մեզ այդն բոլոր գթության նեղությունների մեջ աստված մեզ հետ։ Ինչ զոլորը կարող են ձեզ, զոլորը կարող են մորանալ։ Անկամ ամենա թանկ մարդիկ, անկամ այն մարդիկ, որ ամբողջ կյանքում դու կօգնելեք ու լավություն Բեց, հիսուս, եք արել։ Բայց Հիսուս երբեք ձեզ չի մորանալու, երբեք ձեզ մենակ չի թողնելու։ Արավել եւս այն մարդկանց, ովքե որ ննջել են այս, այս աշխարհում, ննջել են այս աշխարհի մեջ։ Բայց իրենք հոգով ապրում են, կենթանի են եւ Աստծո մոտ են։ Թողտեր օրդնի բոլորի սելներ խաղաղության մեջ բահի որբիսի երբեք մենք հարություն հույսին կամ հարություն խորտին չկասկացենք այլ այդ վստահություն ունենանք։ Մեր ցոլակ պապին հիշում եք, չէ, Աստանյան ցոլակին։ Մի օր լռագրողը հարցրեց, ասմե, «Մահվանից վախենում ես» ասած, ասած, «Արաջ շատ դժվարի վերաբերվում, շատ վատ է իր տեն, ասմա հիմա ոչ պետք էս լի» որ հավատացել եմ։ Հավատալուց հետո էլի պետքն էլ չէր, որ ինքը պիտի հիմա։ Երբ որ ես իրեն Հաղորդություն տվիր մահվան վերջին վարդեն, աչկերը բացեց, շպտաց, օրտնեց, բոլորը քնեց։ Այդ հաշտություն ունեցավ ինքը Աստծո հետ իր անմահությունը զգաց հենց այստեղ, որ ինչ որ կա մեր կյանքի մեջ պիտի ཐողնենք, բայց մեր հոգին, մեր հարստությունը դա է, մեր գանձը, մեզ հետ պիտի տանենք ճիրոճը ներկայացնելու համը։ Թողտեր օրտնի բոլորիդ խաղաղության մեջ բահի որպեսի հարության ոչ միայն վկաները լինենք, այլ հարության կարողները լինենք հավիտենական կյանքի մեջ։ Այժմ եւ հավիտյան սավիտենից։ Ամեն։